Ողջույն ժողովուրդ ջան, ողջույն սիրելի հայրենակիցներ։ Ես հույս ունեմ, որ այս եթերը բավականին շատ լայն տարածում կստանա, որովհետև այն խիստ անհրաժեշտ է բոլոր կողմերին, բոլորին։ Դա է պատճառը, որ անկախ նրանից, թե ով ինչ հայացքներով, ինչով է զբաղված, պարտադիր լսի սա։ Ես վստահ եմ, որ լավ կտարածենք թե խմբերում, թե էջերում բոլորը, որովհետև խոսքը վերաբերվում է բոլորին անխտիր։ Եվ նաև իհարկե հանրությանը նույնպես, մեզ բոլորիս։ Ուրեմն, նախ լրագրողների համար ասեմ հետևյալը։ Ինձ հետ հենց նոր կապվեց երեկվա դժբախտ պատահարին վրայերթի ենթարկված ցավալի ելքով տիկնոջ հորեղբայրը, Գրիշան, ով խնդրում էր, որ իմ միջոցով տարածվի այն, ինչ որ հիմա կասեմ, զուտ երևի լսարանի հետ կապված, որ հնարավորը կարողանան շատերը դիտեն ու լսեմ, սա ոչ մի քաղաքական բան չի, բացարձակ, ուրեմն, կապվեց ինձ հետ հորեղբայրը ու խնդրեց հետևյալը, ասես Գնել ջան, խնդրում եմ, ես իրա բառերն եմ մեջ բերում, բավականին հուզված վիճակում, հասկանում եք ինչ իրավիճակում, ձայնը խեղտվելով, ասես խնդրում եմ Գնել ջան, կոչ արա, ոչ մի լրագրող թող մեզ հետ չկապվի, բացարձակ ոչ մի լրագրող, ասում եմ, կապ չունի որ ալիքից, կապ չունի որտեղ աշխատող, բացարձակ ոչ ոք չկապվի, մենք ոչ մի նման տրամադրություն չունենք, հասկանում ենք տրամադրությունը, չէ՞, այնտեղ ինչա, ինչի վիճակա, պաստորեն ստացվում լրագրողներ են զանգում ու ինչ որ հարցադրումներ անում քաղաքական կոնտեստով, ուրեմն այս անխիղճ անասուններին նույնպես վերաբերվում է, դուք ձեր մեջ կցեք բռնեք, որը տեք անխիղճ, որը անասուն, որը տգետ, որը հասկանալով, բայց չմբռնելով ընդհանուր վիճակը, զանգում են, փորձում են ինտերվյու վերցնել այս վիճակում, այ հենց հիմա, այս օր, մի հոգի զանգով ա ուզեցել ինտերվյու վերցնել, երկու հոգի ընդհանրապես տուն են գնացել ասել, որ ինչ-որ կերպ խոսեցնեն, ու հորեղբայրն շատ լավ գիտի ովքեր են, ուղղակի ես որպեսի հանկարծ սա էլ, սենց ինչ-որ չքաղաքականացնեք ձեր ձևերով, չդարձնեք եսիմինչ, ես չեմ ուզում անուններ տամ, թե որոնք կոնկրետ, բայց իմ կարծիքով շատերին հասկանալի է, մը խնդրում եմ, թողեք մեզ մեր ցավի հետ, ոչ մի բանի հետ չկապեք, դա դժբախտ պատահար է, ու մենք մեր ցավն ենք սկում, ու ոչ ոք չփորձի կապել քաղաքական չգիտեմ ինչերի հետ, սա բառացի կրկը, ես ունեմ նաև ձայնագրությունը, եթե կլինեն լրագրող, լրագրողներ, ովքեր կցանկանան իրենց ականջով լսել, ես չեմ հրապարակի իհարկե, որովհետև շատ ցավալի կերպով են խոսում, բավականին հուզիչ ձայնով, եթե կլինեն լրագրողներ, ովքեր կցանկանան հավաստիանալ, որ իրոք նման խոսակցություն եղել է, ես ունեմ ձայնագրություն, առանձին իրենց կարող եմ ցույց տալ ու իրենք լսեն ու տեսնեն, ուրեմն ոչ մեկ չկապվի, նախ սկզբում խնդրում էր, բայց հետո ասեց ինձ կարողա դրդեն շատ բաների, Գրիշան էլ երեք պատերազմների մասնակից մարդա, հորեղբայրը, և խնդրում էր ընտանիքի, ամբողջ ընտանիքի անունից, ճիշտ ասած եղբայրն էր ուզում կապվել, բայց հորեղբայրը կապվեց, ուրեմն ամբողջ ընտանիքի անունից, ասում է մի հանկարծ մեկը չփորձի, մի հատ այնտեղ քաղաքական անուն տա, Գնել ջան, ասում էլ չեմ դիմանալ, չեմ կարող անում տեղից, ես երեխա եմ դնում, ես ինչ են անում, դե իհարկե քաղաքական այդ ակցիաներ անողներ, Գեղա Մանուկյան եք, Վանեցյաններ եք, ինչ եք, ինչ եք, ձեր համար եք, ձեր ակցիաները արեք, այս խոսքը նաև ձեզ ա հղվում, ձեր մասին նույնպես եղել ա խոսակցություն, անուններով իհարկե չէ, բայց ձեր թևին, ձեր գործողություններին, այն ինչ որ տարածել եք Facebook-ներում ու ամենատարբեր էջերում, շատ լավ կլինի, շատ մեծ գործ արած կլինեք, եթե ջնջեք ու հեռացնեք նմանատիպ բաները, որը որ կապված է կոնկրետ քաղաքական կերպով, այս դժբախտ պատարը կապված է
քաղաքական ինչ որ բաների հետ կխնդրենք որպեսի հեռացնեք եւ այլևս նման բան չխոսեք իմիջայլոց ասեմ որ բավականին բարդ խոսքեր էլ էր փոխանցում քաղաքական շահարկումներ անողներին դա արդեն իհարկե ինչ որտեղ նաև ձեզ խղճալով, ինչ որտեղ նաև բարոյականությունից ելնելով, եւ որպեսզի իսկապես չդառնա կողմերի, չգիտեմ ինչ, եթե ցանկանում եք կարող եք մարդ ուղարկել, դուք էլ կարող եք մարդ ուղարկել, ես ցույց կտամ կլսի իր ականջով, խնդրանքը, ինչ որտեղ նաև նյարդերը, ուղված բոլոր նրանց, ովքեր Ես ցավը փորձում են այսքան հրապարակայնացնել ու այս կամ այն կերպ կապել ինչ որ քաղաքական բաների հետ։ Հուսամ ընկալելի բացատրեցի իմ քաղաքացիներին, իմ հայրենակիցներին նույնպես խնդրում եմ, որպեսզի այդ պատմությունները ով ինչ գցում է, անգամ եթե Որ տեսանկյունից ուզում եմ նայելուց լինեք, որ տեսանկյունից ուզում եմ ձեզ համար մեկնաբանելուց լինեք, խնդրում եմ ձեր մեջ, չենք վերցնում, չենք դնում այս ամեն ինչը համացանցով իտես բոլորի։ Այդ մարդկանց աչքը ընկնում է, աչքը տեսնում է ու իրենց համար բավականին ծանր է։ Միայն ու միայն տարածում ենք այս սա, լսողը թող լսի, իրան չլսելու տեղ դրածներ, Շատ մեծ ցասման կարժանանա։ Ու ես այդ մարդկանց կողքին նույնպես կա իմ կարծիքով ժողովրդով կարող ենք նաև դա, եթե բայց վստահ եմ դրա կարիքը չի լինի։ Վստահ եմ, որ նույն Գեղա Մանուկյանը իր արած արտահայտությունը իրենց էջերում որ տարածվածա կջնջի, եթե քաղաքացիների մասին է։ Վստահ եմ, որ 5-րդ ալիքը կջնջի։ Ուզում եմ վստահ լինել, այսինքն ուզում եմ հավատալ, որ մարդկությունը դեռ ամբողջովին ձեր միջից չի վերացել։ Ու վստահ եղեք նաև, որ եթե ջնջեք, չի նշանակում, որ իմ կոչին հետևեցիք, դա այդպես չի դիտարկվի։ Եկեք լսենք այս մարդու խնդրանքին բոլորս։ Սա ուղղակի իմ բերանով է ասվում, բայց ես չեմ ասում։ Չխորանաք, որ այդ նույն 5-րդ ալիքը, մյուսը, չխորանաք, որ գնելի ասելով չենք անել, ոչ, դա իր հորեղբոր ասելով է, ով 3 պատերազմների մասնակից է, ու այս պահին այս ինֆարկտ կստանա երևի, տանից տեղի ձեռու, ու իրաց ամբողջ ընտանիքի անունից է, ինչը կապված է այդ թեմաների հետ, հեռացեք, ու այլևս ոչ ոք, բացարձակ ցանկացած մեկը ով որ այս ելույթից հետո հենց իմի ժամը 16:10 րոպեա ցանկացած մեկը ցանկացած էջ ով որ դարձյալ կփորձի շարունակել այս թեման քաղաքական բանով լուրջ եմ ասում շատ հնարավոր է շանցեցի արժանանա այդ մարդիկ հազիվ են իրանց տիրապետում հազիվ են իրանց զսպում Հիմա չգիտեն ինչ անեն, ես իրաս ցավը սկան, թե հելնեն գան իրաս ցավը ձեր գլխին ջարդեն։ Մի արեք, ես մարդիկ բոլորիդ հարգում են, բոլորիս, մնախվեր, մենք հայ մարդ ենք, բայց եկեք խնդրում ենք, թող չանեն տենց բան, աղաչում ենք, համ խնդրանքն են ասել, համ բարկությունել է եղել խոսքի մեջ, ամեն դեպքում. Եթե կլինեն առանձին լրագրողներ, ովքեր կցանկանան հավաստիանալ իմ ասածների հետ, մեջ կրկնում եմ, շատ երկար հեռախոսազրույց չի, ինքը 3 րոպեանոց, 3-4 րոպե, 4 րոպե անգամ չի ձգվել, կարող եմ առանձին ձեզ տալ, որ դուք լսեք։ Մնացածը ձեր խղճին։ Եթե շարունակեք, խիստ տեսանելի կլինի, շատ կեղտոտ բաներ, չնայած այսպես թե այնպես շատ բաներ տեսանելի էր, բայց սա արդեն կոնկրետ մարդկանց ասացն եմ փոխանցում, այդ պարագայում շատ ավելի բան կլինի, մի արեք, ու որևից է քաղաքական ակցիայի մասնակից,
Նույնպես ոչ դնի, ոչ վերցնի. Սա էս մարդու ասելիքն եմ ասում. Ձեր ակցիայից էլ կարակ մի հատ ներկայացուցիչ ուղարկեք, իրան էլ կտամ կլսի. Այսքանը, շատ չեմ երկարացնում, ժողովուրդ ջան, իմ կարծիքով բոլորին ընկալելի կերպով կարողացա ասել ինչ կա, ինչ չկա. Ու որպեսի էլի այլ կերպ չտարածվի, դա է պատճառը, որ հենց հիմա չեմ հրապարակում երկխոսությունը, չեմ ցանկանում, որ այդ մարդու ձենը հիմա էլ շատ տարածվի. Ովքեր կցանկանան առանձին լսել այդ կոչը, խնդրեմ կարող են մոտենալ, ես մի ժամից լինելու եմ աշխատավայրում անգամ, ու իրենց ականջով լսեն հավաստիանան, ու այլևս չանեն նման բան. Շարունակեք ձեր ակցիաները ձեր ճանապարներով, շարունակեք լուսաբանել ձեր գործունեությունները ձեր քաղաքական հայացքներով կամ պատկերացումներով կամ մասնագիտական փորձով, բայց այլևս ոչպիսի որպիսի սրա մասին շահարկումներ չլինեն. Շնորհակալություն բոլորիդ, խնդրում եմ հնարավորինս շատ տարածեք, որ հանկարծ չգտնվի մարդ, ով մի օր ասի, դե գիտեք ինչ, ես չէի լսել, չէի իմանում. Հնարավորինս շատ տարածում ենք. Շնորհակալություն, միշտ նոր հանդիպում, շատ հնարավոր է ես երեկոյան YouTube-յան իմ կանալով այլ եթեր էլ ունենամ, չգիտեմ, կտեղեկացնեմ, բայց սա էս մասով։ Լավ որ բոլորին։